Բարև ձեզ, Factor TV-ի տաղավարում հյուրընկալել ենք միավորված աշխատանքային կուսակցության նախագահ Գուրգեն Արսենյանին։ Բարև ձեզ, պարոն Արսենյան։ Բարև ձեզ։ Գաղտնիք չէ, եւ բացայտ իրենք էլ հայտարարում են, որ մեր երկրում պետք է իշխանությունը փոխել զորով եւ բռնության ռազմական հեղաշրջման կողմ հանդես եկող քաղաքական գործիչներ կան։ Պարոն Արսենյան, արտահերտ ընտրությունները, որ հայտարարվել են հունիսի 20-ին, արդյոք բացառում են այսպիսի սցենարների իրագործումը։ Ես նորից մի ճշգրտում անեմ, որովհետեւ ես 3 գումարումների ազգային ժողովի պատգամավոր եմ եղել, հա։ Ասկայն ժողովի ընտրությունների օրը մոտավորապես ասել են, որովհետև ազգային ժողովի ընտրությունների օրը նշանակում է լրիվ այլ մարմին եւ ոչ թե կառավարության ղեկավարը։ Դրանով փորձում եմ էլի ասել, որ Հայաստանը մի մարդու կամքով առաջնորդող երկիր չի, դա հրճակվել է վերջնական ժամկետը, որը որ կլինի մոտավոր բաներով, որտեղ դա կարգավորում է օրենքով, ոչ թե վարչապետի հայտարարությամբ։ Դա նաև խնդրի, որ իրանք էլ դրա մասին։ Միգուցե հիմքեր ընդունել օրենքը, որը դե օրենքի համար պետքա գործընթացներ լինի, գործընթացի արդյունքում համապատասխան բալբի է դեշակումը ընտրությունների օրը, բայց դա վարչապետը չի։ Հասկանալի։ Տեսեք, քաղաքական այն իրադարձությունները, որը որ սրընթաց զարգացան սեպտեմբերյան պատերազմի ավարտից հետո, ունեին ընդամենը մի ներքին ավանդակություն, վերադառնալ իշխանության առանց հասարակության քվեն ստանալու այդ ուժերի կողմից, որը որ քիչ առաջ նշում էիք, դա ներքին ավանդակություններ եւ ուներ արտաքին դրսևորում, դա պարտողականության մեջ մեղադրել եւ այդ մեղադրանքների ողջ թիրախը եւ ողջ սլակուղել, անձնավորել բանի դեմ, հա, գործող իշխանության ղեկավարի Փաշինյանի դեմ։ Դա բան է, տակտիկական կարծում եմ, որ ասենք որոշակի այդ պահին ապագա ունեցող, պոտենցիալ ունեցող տակտիկական հնարքեր, սակայն հաշվարկողները ու իրականացնողները խորը հիասթափություն ապրեցին, երբ որ իրանց համար պարզ եղավ, որ Հայաստանի հասարակությունը, Հայաստանի ժողովուրդը չի աջակցում իրենց։ Ինչու անհնար դարձավ փողոցով իշխանություն վերցնելու այդ տակտիկը։ Որովհետև Հայաստանի Հանրապետության բնակիչները, քաղաքացիները, հայ ժողովուրդը տարբեր ձևակերպումներ տա, հա, չի աջակցում այդ քաղաքական ուժերին, չի կիսում նրանց նպատակները, չի կիսում նրանց ծարագրերը եւ չի պատրաստում մտահոգվել նրանց բարեկեցության վերականգնմամբ, որովհետև այդ մարդկանց խնդիրը միայն ռեսուրսներին վերադառնալու մոտ կանգնելու ցանկությունն է, ուրիշ ոչ մի բան։ Պարոն Արսենյան, բայց մենք գիտենք, որ ներքաղաքական կյանքը Հայաստանում միշտ է լարված է եղել, հատկապես ընտրությունների ժամանակ տարբեր ուժերի, այսպես համակիրներ բախվել են, ծեծկրտուկներ եւ այլն, հա։ Արդյոք արտերտ ընտրությունները, որը պետք է գար մտնոլորտը ավելի թեթևացնելու, կրքերը հանդարտացնելու ի վերջո պարզություն մտցնելու քաղաքական դաշտում, կկատարեն իրենց այդ գործառույթը, թե նույն ընտրությունների ժամանակ կարող են լարվածության նոր օջախներ առաջ բերվեն, կան այդպիսի ուժեր, որ ձեռնտու են ապա լեգիտիմացնելու այդ ընտրությունները նման միջոցներով։ Այդպիսի ուժեր կան, այդպիսի ուժերը Հայաստանում եղել են միշտ, այդպիսի ուժերի գործունեությունը շատ հանգիստ է ընդունում Հայաստանը, որտեղ Հայաստանը, Հայաստանի պետական համակարգերը, պետական շահերի պաշտպանության ինստիտուտները միշտ մատների արանքով են նայում այդ վտանգին։ Չեն պատկերացնում, որ դա կարևորագույն պրոբլեմներից մեկն է, որը պետք է Հայաստանում լուծել, արմատախիլ անել այդ ուժերի հնարավոր գործունեության եւ այդ տեսակը եւ այն դաշտը, որտեղ իրենք գործում։ Ինչ տեղի կունենա? Տեղի կունենա ընտրությունների, այդ ասենք արտահերտ ընտրությունների պարագայում տեղի կունենա ճշգրտում, վստահության քվի, այսպես ասենք, մասշտաբի, աստիճանի, թե որ քաղաքական
թեզին կամ որ քաղաքական տեսլականին է հավատում Հայաստանի Հանրապետության քաղաքացին, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Կարծում եմ, որ սա չի լինելու, ասենք, գաղափարական լուրջ պայքար, որտեղ գաղափարական լուրջ պայքարը լինում է հերհնկարի համար։ Այստեղ պայքարը լինելու է աթորի համար, ասենք, այն ուժերը, ովքեր որ գնում են այս ճանապարով, որոնք իրենց տակտիկական հնարքները կիրառում էին, այդ թվում նաև տակտիկական հնարքների մի բաղադրիչն էլ լայնածավալ մեդիա արձակումներ հայկական հասարակության վրա, տարբեր գործիքներ և տարբեր պատիվ չունեցող անձնավորությունների մասնակցությամբ, անպատիվ անձնավորություններ, որոնք որ Հայաստանից դուրս գտնվելով, Հայաստանի հայկական ազգանուններ ունենալով, բոլոր տեսակի հնարավոր իրենց գործիքներով վիրավորում անպատվում էին Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, Հայաստանի Հանրապետության իշխանություններին, մեր երկրի նկատմամբ մեր իրավունքները ունենալու և իրացնելու մեր հնարավորությունները։ Մենք շարունակում ենք դիտել, դիտարկել, կգա օրը կհարցնենք, ասենք, պատասխանեք ես ձեր առասների համար։ Հիմա առաջնահերթ խնդիրը նույն գործող իշխանությունների համար հասկանալ, թե ինքը ինչ լեգիտիմության ռեսուրս ունի, որտեղ 70%-անոց վստահությունը, որը որ կար, այդ վստահությունը դա բազա էր, որը որ ինքը պետք է իրացներ, ինքը այդ իրացումը բավական անհաջող եղավ։ Բարեփոխումների տեսքով։ Այո, բարեփոխումների տեսքով երկրի տնտեսական և քաղաքական ազատությունների արդյունավետ ռելսերի վրա դնելու, երկրի հեռանկարները, երկրի զարգացման տեսլականները ամրագրելու, այդ տեսանկյունից ասենք բավական անհաջող եղավ այդ իրացումը, բայց արձանագրենք նաև, որ ասենք այդ իշխանությունների գործունեության մի հատված համընկավ արտաքին հարվածների հետ, համաճարակ համաշխարհային, որը որ մեզնից չէր կախված և պատերազմական իրադարձությունները պատերազմ, որը որ կախված էր մեզնից մի մասը, որից չկարողացանք խուսափել, այսինքն մենք արեցինք գործողություններ, որը որ նաև արագացրեց այդ պատերազմի իրականանալը, այսպես ասենք, իրական դարձրեց բանակցությունների ձախողումը։ Հա, բանակցությունների ձախողումը տարբեր տիպի, տարբեր բաների, պրովոկացիաների ենթարկվել է, չկանխատեսել է հետևանքները, որը համապատասխան գործողությունների արդյունքում մենք ունեցանք մի պատերազմ, որի արդյունքները մեր համար կատաստրոֆիկ էին, այսպես ասենք, հա, մի ողջ կոնցեպտ փլվեց, 30-ամյա մի կոնցեպտ փլվեց, և մենք հիմա այդ կոնցեպտի ավերակների առջև կանգնած, եթե ասենք այդ հնարավորությունը ունեն պետական և քաղաքական այրերը, մտածում ենք, թե որ կողմ ու ինչ ռեսերի վրա վերագործարկենք մեր երկրի զարգացման տեսլական։ Այդ թվում նաև իշխանությունները, իշխանությունները գնում են ընտրությունները, որպեսզի ստուգեն նաև, թե իրանք իշքան վստահության ռեսուրս ունեն, կլինեն իրանք այդ իրականացնողը, թե չեն լինի այդ իրականացնողը, և կարևոր մի հարց է լինելու, դեռ լինելու է բանի պայքար, ընդամենը բանի համար էլի, աթոռին։ Բայց դա մտահոգիչ չի, պարոն Արսենյան, որովհետև դա տենցա, մենք ինչ անենք հիմա, դա իհարկե մտահոգիչ չէ, բայց դա տենցա։ Իշխանությունը չի կարող իր օրակարգը թելադրել, այսինքն գաղափարական պայքար գնա, բովանդակային պայքար գնա, նույն Ղարաբաղի հարցով, ասենք 4-5 տարի հետո ռուսները հանեցին զորք, ինչ ենք անելու, կամ չգիտեմ, կամ սամանների շրջափակում փորձ արվում վերացնել, ապա շրջափակում տեղի ունենալ, ինչ ենք անելու, ոչ թե փորձ արվում, այլ այդ պրոցեսը ընդհանրապես, հիմա թուրքերից գալիս են ինչ որ այսպես ուղերձներ, դրանց հետ ինչպես զբաղվել, թուրքերից չէ, Թուրքիայից, այո, անես չի, որ ասենք վանում ապրող թուրքը ուղերձավոր չէ, Թուրքիայի պաշտպանական բարձրագույն բան պաշտոն զբաղվածող անձնավորություն, հիմա ինչպես քաղաքական ուժերին պարտադրել, որ այս հարցերին պատասխանեն, այդ հարցերի պատասխանը չեն տալու քաղաքական ուժերը, այդ հարցերով զբաղվելու այն իշխանությունը, որը որ ձևավորվի այդ արտահերթ խորհրդարանական ընտրությունից հետո, ու պետք է զբաղվի, ու հստակ ինքը պետք է իրականացնի արդեն էլ աջ ու ձախ չնայվող գործընթաց, որովհետև վերագործարկում է պետք Հայաստանի որպես պետություն, Հայաստանի որպես նպատակների շարադրում, Հայաստանի հայ ժողովրդի մոտակա 30-ից 50 տարվա
գործընթացում, ես պետք է ինտեգրվել համաշխարհային պրոցեսներին, ես պետք է ինտեգրվել համաշխարհային տնտեսությանը։ Մենք պետք է հասկանանք, որ տգիտությունը, ծոլությունը եւ անբանությունը մեզ բերելու է շատ տխուր հետևանքների, այսինքն նաեւ հաջորդ սերունդին, հա, բերելու է նրան, որ ասենք ակտիվ գործնություն ծավալելու ունակ եւ ցանկություն ունեցող մարդիկ հեռանալու են Հայաստանից ըն տնտեսական կամ հիմա բայց ինչպես կարել է Թուրքիայի հետ նորմալ լավ հարաբերություն ունենալ, ցեղասպանությունը տեղի ունեցել եւ այլ։ Գիտեք, այս հարցերը բարձրացնելու են, չէ՞, եւ սովորական քաղաքացու համար կարեւոր է այս հարցերի պատասխաններն իստանալ։ Այո, հարց եմ ուզում տամ ձեզ, այդ հարցին ռետորական հարց եմ ուզում տամ, էլ մենք բարիդրացական հարաբերություն ունենք Պարսկաստանի հետ։ Արդյոք ունենք հարաբերություն Պարսկաստանի հետ։ Կարծում եք, որ համարում ենք, որ Պարսկաստանը մեր հարևաններից մեկն է, որի հետ մենք ունենք դրացիական հարաբերություններ, չէ՞, ունենք, չէ՞։ Հիմա ուզում եք ես շարադրեմ, ասենք դնեմ պատմական մի հատ ակնարկ, թե քանի անգամ է Պարսկաստանը տեղի ունեցել հայկական բանի էթնիկ տարի ոչնչացում։ Ժամանակը չի երիքի։ Չէ, չի երիքի ժամանակը, դրա համար կրկնում, եթե մենք ժամանակակից պետության ներկայացիչներն ենք, հայկական ժամանակակից պետության ներկայացիչներ ենք, հայկական ժամանակակից քաղաքական գործիչներ ենք, պետական այրեր ենք, ապա մենք պետք է զբաղվենք այդ խնդիրների լուծումով։ Չկա խնդիր, որը որ լուծում չունի, հասկանում եք, պետականում զբաղվել։ Մեկ այլ թեզ, պարոն Արսենյան։ Եվ երկրորդը կրկնում եմ, Հայաստանի պետական շահերի եւ մեր ազգային շահերի մեջ, հա, միշտ չի որ նրանք համընկնում են, հա, միշտ չի որ համընկնում են։ Ազգային շահերի այդ բանը, մեր հայկական ազգային շահերի շարադրումը կամ այդ բաղադրիչների բանը երբեմն որպես ականա ծառայում հայկական պետական շահերի։ Դա ավելի գլոբալ է, ցեղասպանության հարցները։ Հայկական պետական շահերը միշտ ավելի վերադասենք հաստե ազգային շահերը։ Ես մեր տեսակետն է դա, միշտ ընդդել եմ դա, որ մենք պետք է սпасարկենք մեր պետական շահերը։ Հիմա ինչպես ունենալով նման արյունարբու հարևաններ, հա, սա թեզերից մեկն եմ ես բերում, կարելի է Հայաստանում խոսել հաշտության կամ խաղաղության մասին, պետք է բոլորս զենք վերցնենք եւ գնանք Սյունիքի սահման պատրաստվելով հաջորդ պատերազմին։ Դե մի պատերազմը մենք տեսանք, զենքը վերցրեցինք, գնացինք, տեսանք արդյունքները։ Հիմա դուք ուզում եք հաջորդ պատերազմին պատրաստվեք։ Ես հակառակ ասում եմ, ամեն ինչ պետք է մենք անենք, որպեսզի մեր երկիրը խուսափի նմանատիպ իրադարձությունների սորոքաշման պատերազմ, որտեղ պատերազմն է վերջին գիծն է, երբ որ դու էլ անելու հնարավորություն չունես ոչ մի բանի։ Առաջին, երկրորդը, ես չեմ ուզում դասակարգում տամ մեր որևէ հարևանի։ Դուք արյունարբով բանից սկսեցիք, դրանք մեր հարևան։ Դա այն բառը չէ, դա հայտնի քննադատություն է։ Հա, այդ քննադատողները Հայաստանի հետ որևէ առանձնապես կապ չունեն, այդ քննադատողները այլ տեղերից են քննադատում Հայաստանի։ Մենք ապրում ենք Հայաստանում, զբաղվում ենք Հայաստանի խնդիրներով, Հայաստանի հոգսերն ենք կրում եւ փորձում ենք Հայաստանի արժեք կանգնած խնդիրները լուծել, քննադատողները դից բաներ են ուղարկում, էլի ացականներ են ուղարկում տարբեր տեսակի բաներով, արյունարբով։ Մեր հարևան պետությունն է, լավ թե վատ, դա մեր, ասենց ասեմ, ամենախորքային գնահատականը։ Մենք պետք է այնպես անենք, որ հարևան պետությունների հետ ունենանք կառավարվող հարաբերություններ, կանխատեսելի հարաբերություններ, հասկանում եք։ Պատերազմը դա անկանխատեսելի բանն է, վերջաբանն է, վերջաբանն է այն հարաբերությունները, որոնք որ կառավարվող չեն եւ կանխատեսելի չեն, դրա վերջաբանը լույսը պատերազմ, որտեղ դուք չես կարողանում կունեցած հնարավոր բոլոր գործիքակազմով գաս այնպիսի, ասենք, լուծումների, որը որ իշխոր չափով կամ մասնակի կամ լիովին կբավարարի պետական շահերի սպասարկումը։ Նույն ձև հարևան երկրի պետական շահերը։ Ձեր խոսքը միգուցե ընդունելի լինի այն պարագայում, պարոն Արսենյան, եթե չունենանք արկախված կարգավիճակի հարց, օրինակ նույն Սարսարքյանը դատարանի Բաքում ինչ էր ասում, որ բոլոր նրանք, ովքեր հայտարարում են, որ Արցախի հարցը լուծված է, պետք է իմանան, որ այն ինչ մնացել է Արցախից, չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Հիմա վերջնականորեն այդտեղ լուծում չունենալով, մենք ես ուզում եմ ասեմ հետևյալը, տեսեք ինչ եմ ասում, էլի, հիմա ես ուզում եմ ասեմ, որ Սարսարքյանը իր այդ հայտարարությամբ որևէ բանով հա չոքնեց Արցախի ներկա իրավիճակի բարելավմանը եւ ընդհակառակը հերթական անգամ իր այդ հայտարարության հետևանքների համար պատասխանատար են մարդը, որը որ ապրում է Արցախում, այս Սարգսյանի այդ հայտարարության համար դժվար են մարդիկ, ովքեր որ հիմա ապրում են Արցախում։ Ինչ խնդիր եք տեսնում այդտեղ, ասեմ ինչ խնդիր եմ տեսնում, քաղաքական գործիչները, ովքեր որ այսօր չունեն որևէ հնարավոր առաջարկ եւ լուծում
որպիսի ավելի դրական դարձնեն Արցախի կարգավիճակը, Արցախի բնակիչների այս պահի վիճակը եւ ասենք օգնեն Արցախի խնդրի կամ հարցի կամ ընթացիկ process-ներում ավելի արդյունավետ լինեն, լավ կլինի լռեն այս պահին։ Ես օրինակ դրա մասին լռում եմ, որտեղ ես այս պահին ճունեմ որևէ բան առաջարկա։ Միգուցե նա շեշտում է մեր կարմիր գիծը, արդյունավետ առաջարկել։ Ինչին։ Շեշտում է մեր կարմիր գիծը, որը չի։ Գիտեք, Սերժ Սարգսյանը ես վերջի բաներից մեկում, ես չեմ ուզում իր բանը, էլ, բայց վերջի իր մի բանում, ասենք հարցազրույցից մեկում ասաց, ես բանը որոշեցի դառնամ վարչապետ, որպեսզի Արցախի խնդիրը լուծեմ, բան էլի, խաղաղության բանակցությունների միջով։ Այդտենց բան, ասենք, այդ աստիճանի, ասենց գիտաֆանտաստիկայի ոլորտից, բան, հա, դրույթ։ Երկար ժամանակա չէի լսել, որովհետև եթե ինքը որոշել է, որ այդ հարցը պետք է իր օրակարգում լինի, հա, 2017 թվականին քաղաքական ուժ կար, որը որ մասնակցում էր խորհրդանական ընտրություններին, հենց այդ թեզերով, հենց այդ պլատֆորմով։ Հակը, որին ասենք Սերժ Սարգսյանը ամեն ինչ արեց, որ ասենք Սերժ Սարգսյանը, հակը հանկարծ չհայտնի խորհրդը, ամեն ինչ արեց, էլի։ Այսինքն ասում եմ մի բան, անում եմ մի բան, առավել եւս, երբ որ դու կարեր քո կոնցեպտը ուրիշի ձեռքերով, ասենք անել հասարակության նրամցներ։ Հիանալի առիթ է, չէ՞։ Փայփայում ես քո հոգու խորքում այդ հարցը խաղաղությամբ կարգավորելու, մեկ էլ հայտնում է այդ քաղաքական ուժը, որ ասում է, ես այդ կոնցեպտի կրողն եմ, բայց չբերես այդ քաղաքական ուժին առաջի քաղաքական ամբիոնի մոտ ու ասես մի քիչ պատրաստեք հասարակությանը։ Հակառակը կնենց այս որ ընդհանրապես չեն, հիմա բան անում, ասես վարչապետ դառը որ։ Հա, բայց նրանք ուրիշ բան են հակադարձում, լավն էինք, վատն էինք, թուրքերին, ադրբեջանցին խափում էինք, չենք խափում։ Մենք հիմա Արցախի հարցն ենք քննարկում, այս հաղորդման բանը։ Չէ, այդ վերջին հակադարձումը անենք եւ ներքաղաքական դաշտ կանք, բայց մենք չենք անցնում։ Արցախը կապիտուլյանտ չենք, հա, մենք մի հակադարձում ենք դերից։ Իհարկե, դուք Հայաստանն եք անցնում։ Ու Հայաստանից է քշում Հայաստանի մարդկանց, Հայաստանի քաղաքական համակարգն է ոչնչացնում։ Հայաստանը վերածել է ձեր տնական տնամերձ Բոստանի, ձեր բանի, կերային դաշտի։ Հայաստանում մի հատ հնարավոր չեղավ, ասենք, քաղաքական նորմալ կառույցի ձևավորում, որտեղ ասենք ներդրված չլային հարավոր գործակալներ ու ներդրված չլային ասենք հարավոր պրովոկատորներ։ Էդ եք անում դուք։ Իհարկե Արցախը չէ, Հայաստանն է վերցել ու շահագործում եք անխնա։ Արդյունքում մենք տեսանք ինչ ստացանք մենք Հայաստանում։ Մենք Հայաստանում ստացանք մի համակարգ, որը որ ոտից գլուխ պետք է փոխել հիմա։ Արդյունքում ստացանք մի Հայաստան, ձեր այդ գործնալության արդյունքում, նորից անընդհատ կրկնում եմ, որ 18 թվականի ապրիլին, երբ որ Փաշինյանը եկավ հասավ Երևան, հա, իր այդ բանը, մի խումբ բաներով, համակիրներով, հա, ու այն բանը, որ ասենք դու Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ ինքը սխալա եւ բանը Փաշինյան Նիկոլը ճիշտ է, հա, 930 համայնքում մատաղ արեցին հայ ժողովրդի բոլոր ներկայացիչները, 930 համայնքում էլ արդ երկրում չեմ ասա, որ պրծան ձեզնից այդ չանձնողներից։ Այդ տեղը, չէ՞։ Համի լավ։ Չէի ուզում, ասենք, անվանական բաներ ասեի, բայց ստիպեցիք դուք, հա։ Պարոն Արսենյան, դուք այն գործիչներից էիք, որ մինչև գլխավոր շտաբի հայտարարությունը նույն Factor TV-ում հարցազրույցի ժամանակ կանխատեսեցիք, որ զինվորականությունն է լինելու հաջորդ օջախը, որը փորձ է արվելու օգտագործել իշխանություններին հեռացնելու համար։ Բայց 17-ի դիրքերից նայենք, հա։ Բայց մի բան էլ է ասել, չէ՞, որը որ չի ստացվելու, եթե արդյունքն էլ է ասել։ 17 ուժերի դիրքերից նայենք, հա, եթե իշխանությունը, ինչպես իրենք են նշում, դավաճան է, ապիկար է եւ այլն, ուրեմն բոլոր միջոցները արդարացված են նրան հեռացնելու, այդվում զինված ուժերի նման հայտարարությունը։ Ինչ ունեք այս սահմանման դեմ, երբ իշխանությունը այսպես կործանում է հայրենիքը, ամեն ինչ էլ կարելի է անել, որ այդ իշխանությունը հեռացնի։ Հիմա նորից վերադառնում ենք մենք Արցախյան իրադարձություններին, ասեմ ձեզ, էլի, բացառված է, որ պարտված գեներալիտետը կարնա ռազմական հեղաշրջման։ Այդ պատասխանը պարտվել են գեներալները, չի պարտվել մեր շարքայինը։ Մեր շարքայինները եւ կրծել հրամկազմը հերոսությունների աննկարագրելի քաննակի եւ աննկարագրելի մարտական ոգու դրսեւորումներ են ցույց տալ, դա մենակ Արսենյանի գնահատակը, դրա մասին նույնիսկ ադրբեջանական զինվորականներն են արձանագրել, ասենց ասեմ, ըղում եմ անում հակառակորդի կողմից տված գնահատական։ Հա, պարտվել է գեներալիտետը իր ապաշնոր գործունեությամբ, պարտվել է գեներալիտետ իր աներանկարային պլանավորմամբ ու չիմանալով ինչի դեմ ինչա անելու։ Ես չեմ ուզում նորից անդրադառնամ հիմա էլ այս հաղորդման ընթացքում գեներալիտետի, հա, գործնական արդյունավետությանը, որ մեզ
Տասնյակ տարիներով բանակի վերաբերյալ բաներ են կերակրում, միֆեր, լեգենդներ եւ հա, այսպես ասենք, առասպելներ, հենց եկավ ուժերը չափելու ժամը, տեսանք, թե իրանց ունակությունները ինչքան են եւ երբ որ այդ պարտություն կրած բաները, գեներալները հաստատող են ստորագրում նրա մասին, որ կառավարությունը եւ կառավարության ղեկավարը adekvat չեն, հա, թե ինչ ասում իման են գրել, հա։ Հա։ Ես ուզում եի հարցնել, ասել եք, դուք հայլում եք նայել եք այդ թուղթը ստորագրած, այն գերներ։ Դուք ցս հայլում եք նայել եք քարաշվելուց, որ հիմա դուք ցս թուղթը ստորագրում, ու մոռացել եք, ասենք, ձեր արածները։ Դուք չեք նստել, ասենք, ինքները դուք նեղ ձեր, ասենք, ընկերական կամ գեներալական շրջապատով, ասել ախպերս, ի՞նչ քյալագի բերենք այս ժողովրդին մենք։ Մենք ինչքան մեր գործունեության մեջ, ասենք, մեր զինվորական գործի մեջ ապաշնորենք, որ եկան կնգանք ես փոսը, այսքան երեխա տարանք դարձեցինք բան, հա, տնդանոթի միս։ Հարցրել եք դուք ձեզ։ Բայց ա մեղադրանքը Փաշինյանի ներողված, որ նրա քաղաքականությունը նաև վերեց այդտեղ է նույնիսկ։ Իսկ նրա քաղաքականությունը վերեց, որ ասենք, այդ գեներալները ապաշնորեն։ Իսկապես։ Նրա քաղաքականությունը, նրա քաղաքական պարտությունը դիվանագիտության ոլորտում էր։ Հա։ Ասեմ։ Արձանագրել ենք, որ դիվանագիտական ոլորտում քննադատելի բան է։ Չքննադատելի չի, դա ակնհայտ է, որ դիվանագիտական ոլորտում ձախողում ունեցան։ Դե զինվորականներն են։ Իս զինվորականները շեշտում, հա՞։ Դա են շեշտում զինվորականները։ Որ բերեցիր հասրի պատերազմի։ Է, բա ուլիսի 12-ին որ Տաուշում մարտական գործողություններ սկսեցիք, այդ ժամանակ ո՞նց էր, էլի ասենք իմանանք։ Այդ հարցերին պատասխան տակ, կտակ թե չէ։ Պարոն Արսենյան, որ պարագայում պատերազմի վերաբերյալ այդ հարցերը հանրության միջից դուրս կգան, հա՞, տեսեք։ Մենք ուզում եմ ասեմ, որ այս հաղորդման մեխը չսարքենք բանը, դա կարելի առանձին հաղորդում, ես խոսք եմ տալ, եթե դուք ուզում եք այդ հարցի վերաբերյալ ունենակ այդ հարցին նվիրված հաղորդում, այդ հարցը մի քանի բաղադրիչներից է, որից հատ-հատ պետք է քննարկվի, հատ-հատ պետք է դրվի սեղանի, որտեղ ես որպես Հայաստանի քաղաքական գործիչ եւ Հայաստանի քաղաքական համակարգի մարդ ու Հայաստանի քաղաքացի, այլևս այդ զինվորականներին չեմ վստահում։ Բայց նրանք շարունակում են աշխատել։ Իհարկե շարունակում են, բայց ես չեմ վստահում, այսինքն ես պնդում եմ, որ ասենք մենք պետք է այդ հարցով զբաղվենք, պնդում եմ դրա մասին, որ պետք է զբաղվենք հարցով, մենք իմանանք ունենք արդյոք այնպիսի զինվորականներ, որոնց գործունեությունը կլինի արդյունավետ։ Ես իրենց չեմ վստահում։ Դրա համար վերադառնանք մեր օրակարգին, որը որ դուք եք ձևավորում, չգիտես խի։ Շատ լավ, դուք էլ կարող եք, եթե հարց կա, որ ուզում եք։ Շատ լավ։ Բայց թարմաստը բերեք։ Հասկանալ եմ։ Հիմա ինչ պահանջներ պետք է առաջադրի քաղաքացին կուսակցություններին այս ընտրությունների ժամանակ։ Դուք բովանդակային պայքար չեք ակնկալում, բայց օրակարգ չի կարող ձևավորել քաղաքացին, այ դեմ առ դեմ հանդիպումներ են, չէ՞, լինելու։ Չի կարող։ Քաղաքական գործիչը գալու է եւ եթերում հանդիպելու է քաղաքացին։ Այդ պահը չի։ Տեսեք, սա արտահերտ ընտրություններ են, արտահերտ բարձրաց ոչ մի բան չի ասում։ Բայց այն ամենայնիվ ժամանակ լինելու է։ Այո, բայց սա արտահերտ ընտրություն է, այսինքն այս իշխանության ձևորման սովորական հերթական փուլը չի, երբ որ դու այդ ցիկլը ապրել ես իշխանության, ասենք, 4 կամ 5 տարին, տեսել ես իր դրական ու բացասական կողմերը, գործնական վերաբերյալ ամփոփ հետևությունները սարել, ու ասենք այդ հարցադրումը անում ես իշխանության, սկսես կես բլոկում քիպրավալ ունեցակա։ Ինչի համար է, ասենք, խի մենք ասենք այս հատվածը բան չարեցիք, արժանավետ չեղավ, խի այս խնդիրները չլուծեցիք։ Սա արտահերտ ընտրություններ են, արտահերտ ընտրությունները միշտ լինում են ճգնաժամային իրավիճակները ինչ որ ձևի բան լուծումներ տալու համար։ Հիմա այդ ճգնաժամային իրավիճակը հետևյալն է. ում է հավատում Հայաստանի քաղաքացին։ Միակ հարցը, ում է հավատում։ Ում հետ է ուզում ինքը շարունակի իր երկրում համատեղ աշխատանքը ու կյանքը, ինչ իշխանությանը, ինչ քաղաքական համակարգի ներկայացիչների հետ, ովքեր են ընդունելու այդ մարտիկ, որտեղ մեր երկրում նաև մի քիչ խնդիր կա, էլի մարդկանց անձնավորումը կարևոր է։ Մենք բանը չենք, էլի ասենք, գերմանական համակարգը չենք, որտեղ որ ասենք ամենաեական բանը չի, թե Լիդերովա, ասենք, սոցիալ-դեմոկրատական կուսակցություն։ Ինստիտուտներ են գործում։ Ահա, ինստիտուտ, ինստիտուցիոնալ է, այդ բանը, այս լիդերը չունի, մյուսը բան չի փոխվի այդ կուսակցության ծրագրի կամ աշխարհայացքի կամ հնարավորությունների մեջ։ Այստեղ նաև լիդերային խնդիր կա։ Բերեմ ձեզ բանի օրինակ, էլի, ասենք, բանը, ասենք, հիշում եք, ասենք, հայկական քաղաքական թատերաբեմում բավական աշխուժ եւ եական դերակատարում ունեցած մի քանի գործիչների, ասենք, Արթուր Բաղդասարյանին, ՕՀԿ-ի բանը, չկան, չէ՞, մարդիկ հիմա։ Այսինքն իրանց առաջնորդի քաղաքական պայքարից հեռանալու բանով կուսակցական բանը դադարել։ Արտաշես Գեղամյան, լավ, ասենց օրինակներ բերեմ։
Շատ բերեմ, շատ կարամ բերեմ, այո։ Ժամանակին դեմքեր են քաղաքական։ Այո, քաղաքականության մեջ էական ազդեցություն չասեմ, բայց էական դերակատարում ունեն գոնե դեցիբելների տեսանկյունից, էլի բարձրացանության տեսանկյունից։ Ժամանակը մաքրում է, այսինքն նաև քաղաքական դաշտը, բայց հետաքրքիր է, մեր քաղաքական գործիչները ունենք այն, ինչ ունենք, պարոն Արսենյան։ Դե մենք կոմպետենտ են Հայաստանի մարտահրավերներ։ Այսինքն բովանդակություն ինքան կա այդ գործիչների մեջ։ Կոմպետենտ չեն Հայաստանի մարտահրավերներին դիմանալու ու այդ մարտահրավերները իրացնելու դրական առումով։ Կոմպետենտ չեն։ Որտեւ իրանք կոմպետենտ են Հայաստանում հյուրախաղերով հանդես գալու, հետո փախնելու Մոսկվաներում ինչ-որտեղ, ասենք, լավ ապրելու ակնկալիքով։ Էս է իրանց բանը, կվինտեսենցիան իրանց գործնեության, էլի։ Որտեւ հայկական պետական գործիչները, հիմնական պետական գործիչները, ովքեր որ ստեղծելու մեջ ժառանգել են Հայաստան, այդ մարդիկ կոմունիստական համակարգի պետական և հասարակական գործիչներն են, որոնց ստեղծածի արդյունքները մինչև այսօր մենք շահագործում ենք անխնա։ Այս ժամանակակից նորագույն Հայաստանի պետական գործիչները որևէ բազային արժեք, շոշափելի արժեք առայժմ ասել հայ ժողովրդին հետ չեն տվել, որ մենք ոնց ասեմ, ասենք հայ սկսա, այ հիմա այդ այս գործիչների գործը։ Բարձր հայհոյելը լավ արժեք չի այսօր վակառականության։ Հիմնական արժեքները դա բանախոսական, բանասիրական, բանահյուսական ոլորտի է, նյութական ոլորտի արժեքների հետ կապված լուրջ մտահոգություններ ունենք առայժմս։ Հիմա եկեք հասկանանք, որովհետև նաև ասեմ, էլի, ասենք, հիմա խոսացել են, ասենք, հիշեցնեմ, էլի, հայտնի բաներին, հայտնի թոս փչողների փչած թոզերը, հենց հեսա բան ենք, նավթավերամշակման գործարան ենք կառուցելու, մեկ, մի թոզ, բանը, հեսա նայրիտը կվերագործարկենք, այդ երկու թոզ, նոր ատոմական, երեք թոզ, կիրովականի քիմ կոմբինատը 4 թոզ, այսինքն այդ թոզը փչելով, այդ ծխածածկույտը անելով հասարակության ասած աչու զախմար զբաղված են ինչով, զբաղված են պաշտոնական իրանց հնարավորությունները փոխսարկելով, ռեսուրս սարքելով, ասենք բան տարածք ծախելով, մարդկանցներից հանելով, ասենք այդ տների տեղը շենքեր սարքելով, հետո այդ շենքերում իրանք լիքը բան անշարժ գույք ունենալով, ամենա շատ ծիծաղելու բանն է, այլ ասենք դա հիմա ընտրությունների որակի մասով, հա, Հոյդա ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյան այսօր հայտարարեց, որ արտահերտ ընտրությունները մարտակցային չեն լինելու, Փաշինյանի օրոք կերծվելու են, նոր ճգնաժամ է սկսվելու եւ ՀՓՇ-ն պնդում է իր առաջարկը, դա փաստորեն Վազգեն Մանկյանի վարչապետությունն էր եւ ակցիաները շարունակվելու են։ Պարոն Արսենյան, ընտրակերտիկների ռեսուրսները այսօր ում ձեռքին են, այսինքն որ ուժերն են, որ կասկածի տակ են դնելու այս ընտրությունների օրինականություն, փորձելու են իշխանություն գնել, արդյոք կասկածյալը միայն իշխանությունն է, հա։ Ես իմ անով, ասենք ասեմ, իմ տեսակետով իշխանությունը կասկածյալ չի, ասենք իշխանությունը անմեղության կախավարկածից ելնելով ընդհանրապես պետք է այդ թեմային չանդրադառնան նույնիսկ, որովհետև մենք ունենք վիճակագրական հետևյալ բազան, որի ուսումնասիրմամբ կարող ենք անել հետևություններ։ Մենք ունենք ընտրություն, որը որ այլ այս իշխանությունը, խորհրդանական ընտրություններ, որը որ որևէ տեղ եւ որևէ ձև, հա, վիճարմիշ չի եղել, հիշում եք։ Ոչ մեկ բան չի վիճարկել, ոչ արդյունքները, ոչ կեղծիքների մասն են խոսել, այսինքն արել է իշխանություն, այս իշխանությունը արել է մի ընտրություն, որը որ որի մասին ոչ ոք չի խոսացել, կասկածի տակ չի դրել այդ ընտրության արդյունքների հավաստիությունը, ոչ ոք չի վիճարկել, եւ մոնանք տասնյակ ընտրություններ, որը որ բոլորը եղել է կեղծված, այդ որ իրանք են արել, այն որ հիմա ասում են իշխանությունը կկեղծի։ Ես որպես տրամաբանող եւ ողջամիտ մարդ իշխանության կողմից ընտրության կեղծման փաստերը կարամ արձանագրեմ միայն կեղծելուց հետո, այլ ոչ թե սկսեմ խոսալ նրա մասին, որ իշխանությունը կկեղծի, որովհետև մենք կարծում ենք, որ կկեղծի։ Է, կարծեք, որ կկեղծի։ Բայց ապալեգիտիմացման փորձեր արվելու են։ Ում, եթե Հայաստանի Հանրապետության բնակիչները, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները գտնում են, որ արտահերտ ընտրության արդյունքներով կձևավորեն իշխանությունը, որը որ ստանալու է Հայաստանի բնակիչների վստահությունը, այդ ապա լեգիտիմացման պրոցեսները, հա, էլի կդասակարգենք այն գործնական շարքի, որի մասին սկզբից ասում եք, որ Հայաստանում կա մի հատ, հա,
Հոսանք, որի գործը մենակ բանն է, էլի Հայաստանի վրա կեղծ չպրտելն է, մեզ իշխոր ահեր տալն է, վախեր բան անելն է, շանտաժներ անելն է, կզբաղվենք էլի մի օր դրանով, ես կարծում եմ։ Իսկ ինչն է ստիպում հատկապես ընդդիմադիր քաղաքական գործիչների հյուսիսից մարդ բերել, հա, այսպես է։ Դե բա որտեղից բերեն, հարավից չի գալիս, հարավ չկա, հարավ որ գնում ենք Աֆրիկայից դուրս գալ էլի։ Հարց լուծող տղային, ինչու են դասում։ Հարավ գնում ենք Աֆրիկայից դուրս գալ, այնտեղ իրանց խնդիրները կա, իրանք են ուզում մեկը գա իրանց արծրել ուցի։ Արևելք զգում են, որ բան չի, այնտեղ ասեմ, հա։ Դժվար է էլի չինացները այդ լեզու գտնելը, արևելք չինացները նկատեմ։ Արևմուտքում գիտեմ, որ ձև չի, որտեղ իրանք այն մեթոդոլոգիան, որը որ իրաց կյանքում կիրառում են, արևմուտքում արևմուտքում նրանց հրաժարվել են, ասենք մի 400 տարի առաջ, ասենք հենց միջնադարը վերջացավ, դրանից հրաժարվեցին, դե մնում է ուր, 480-ն է կարագրեցի, մտած հյուսիսը էլի հնարավոր է հյուսիսից ստացվի։ Բայց այնտեղ էլ կա, չէ, հետաքրքրություն Հայաստանի նկատմամբ միջամտելու։ Դե գիտեք ինչ, ես էլ միշտ ցանկություն ունեմ, ասենք որպես Հայաստանի քաղաքացի, հնարավորության դեպքում Եթովպիայի գործերը միջամտելու, բայց բայց գործիքներ կան, չէ՞, այս պարագայում։ Միգուցե դուք Եթովպիայում գործիքներ չունեք, բայց Հայաստանում չունեն հյուսիսից գործիքներ միջամտելու։ Հա, նորից ես էլ նորից էլի կախա բանը, հա, անմեղության կախաբարկածով եմ առաջնորդում։ Քանի չեմ միջամտել, ես ո՞նց ասեմ, որ այդ մարդիկ միջամտելու են հյուսիսից։ Խի էլի, ասենք, խի նորից սկսեմ դավադրը պաշտական ինչ-որ տեսությունների կառուցում, երբ որ պետք է զբաղվել մեր խնդիրները լուծելով, բաներ են, կոնցեպցիաներ են կառուցում, ես հենց կգնամ։ Հերիքը, սա իմաստը բանն է, նորից գալ, հասնել ռեսուրսների տնօրինմանը, ռեսուրսները դա բանն է, էլի առաջի ռեսուրսը Հայաստանը դա մարդիկ են, որ իրենք կարան մարդկանց տնօրինեն, Հայաստանի մարդկանց տնօրինեն, իրենք որոշեն Հայաստանի մարդիկ, որ կոմ գնան, ինչ անեն, ինչ ուտեն, ինչ խմեն, ինչքանով առնեն իրենց այդ բանը, հա, խանութներից, որովհետև արձանագրում են, որ ասենք Հայաստանում, ասենք 30-35% ավելի թանկ է, այն ինչով մարդիկ ապրում են, հաստատ կողքի երկրները։ Դա արձանագրում եմ, այդ 30-35%-ը ինչի համար է թանկ էլի, որտեղի շատ տեղագնում են համակարգերի, որոնք ձևավորվել են իշխանության ժամանակ, որը համարվում է դա իր ռենտանը, որը պետք է հայ ժողովուրդ իրան վճարի, որտեղ այդ իր բանն է, պապական կալվածքն է, որ ինքը ստացել է ժառանգությունը, պետք է փոխանցի ժառանգությունը իր ժառանգներին։ Ու ասում հետեւյալ, մի մոռացեք, ասենք որ այդ համակարգի ներկայացուցիչների բանը, որ ուսումնասիրում ես, էպիկրիզը, որ ուսումնասիրում ես, էլի մի քիչ ավելի խորը բան, դուտեն մեզ, որ նույնիսկ դաժ իրանք իրար հետ են ամուսնանում, երեխեքին իրար հետ են ամուսնացնում, որ հանգարց ուրիշտեղ չէ, թե հանգարց այդ հնարավորությունները, որը որ ձևավորվել էր, առաջացել էր ու բան էր եղել, ես էլ կա, չէ։ Բայց կարոտախտ քաղաքացիների մոտ կարող է լինել այդ շրջանի, տեսեք, բայց տեսեք, այստեղ մի բան կա, հա, ասում են, մենք կորոնցոնար ենք, ես ժանտախտ տարած ոչ մի հիվանդ չգիտեմ, որ կարոտի, ժանտախտի բաներին, սիմպտոմներին։ Բայց այս հիմնավորումը լսած կլինեք, մենք կոռուպցիոներ ենք, թալանում ենք, կեղծում ենք, ինչ ենք։ Սա այդտեղ տորմուզ ենք տալիս, ասում ենք դատվեք։ Ասում ենք, որ այդպես եք, ուրեմն դի դատվեք։ Բայց անվտանգ եք ապրում։ Ինչա, ուրեմն դուք դատվեք, մենք թող վտանգված ապրենք։ Բայց դուք կոռուպցիոներ եք, թալանում եք, ես եկա ու մեր աշկերի մեջ նայելով հետ եք ասում։ Բայց մեր այն բանը, որը որ կոչվում է կրթական համակարգ, որը որ ձեր թեթև ձեռով ոչնչացվեց, այն երեխեքը, որը որ մեծանում են հիմա կրթություն, միթոմ կրթություն ու դաստիարակություն ստանալու, բայց երբ որ հասնում է բանին, ասենք հարց հասնում է, որ ստուգում ես, տենում ես, որ որտեղ լրջագույն խնդրեմ ունենք մենք, ասենք հիմա այդ համակարգը, գիտեք դրա մասին, որ առաջնայր այդ համակարգը մենք պետք է փոխենք, որ մենք երեխեքին կարողանանք կրթություն, դաստիարակություն տանք, որտեղ աղավաղել ու այլանդակել են ամեն ինչ։ Գիտեք դրա մասին։ Այսօր փոխնախարարն էր մեր հյուրը եւ այդ հարցերն էր պատասխանում։ Ով, Ժաննան։ Այո, Անդրեասյան։ Անդրեասյան Ժաննայի վերաբեր ուզում ասեմ, որ ինքը լավագույն մասնագետներից մեկն է ընդհանրապես իմ ճանաչած կրթության ոլորտի։ Շատ լավ, հիմա ձեր կուսակցություն ավարտելով, հա, զրույցը մասնակցելու այս ընտրություններին։ Չեք կարծում, որ այդ հարցը շատ շուտ եք տալիս։ Չեք որոշել, որովհետև արդեն ընտրարշավը սկսվել է փողոցներում։ Դուք շատ ուրախ եմ մասնակիցների համար։ Շատ ուրախ եմ մասնակիցների համար։ Ես կարծում եմ, որ մեր կուսակցության հետ կապված հեռանկարները, հա, առաջ արդեն պետք է մեզ ուսեն, մեր կուսակցության անդամներին, որովհետև մենք ունենք հստակ մեր համար դիրքորոշում։ Մենք միշտ Հայաստանում ենք, մենք միշտ Հայաստանի հետ ենք,
մենք միշտ մեր երկրի ու ժողովրդի հետ ենք։ Թե կլինենք որևէ տեղ իշխանության, թե կլինենք մեր տանը, թե կլինենք խորհրդարան, մենք միշտ հետ ենք։ Մենք միշտ բարձրացնել ենք խնդիրները, մենք միշտ պայքարելու ենք անիրավչության դեմ։ Բոլոր իշխանությունների ժամանակ, բոլոր դեպքերում։ Իսկ թե ուսակցության պահանջվածությունը, հա, այդ ընտրական process-ներին, հասարակության կողմից, ժողովրդի կողմից ինչքան կլինի, այդ մենք մեր բաներով կգնահատենք։ Դեռ հարցական է դա։ Հա, մենք կգնահատենք, արդյոք այդ ֆորմատն է պետք հասարակությանը։ Որովհետև հանգիստ պետք է բան անել, էլի հանգիստ ընդունել, որ 21 թվականի գարունը սկսվելա քաղաքական գարունը, սկսենք նաև դրանով։ Սկսվելա նաև իրադարձությունների տեսակավորումը արդեն, վինիգրետ ավարտվեց, էլի։ Անով, հա։ Հարց եմ ուզում նաև ուղղեմ բաներին, քաղաքական անդիմադիր կառույցներին, ո՞ր մեկը տա հիմա առաջարկելու Վազգեն Մանուկյանին, որ ղեկավարի ձեր կուսակցական ցուցակը։ Մարդուն դուք դա ինքը չէր ցանկանում մասնակցել ընտրությանը։ Բայց ի՞նչ էր ուզում, ինքը ցանկանում էր բան անել, ասենք հայտնվեր բանում, այսպես ասենք, հա։ Նրան համոզել են վարկը։ Գահին, հա, գահին գարնստեր, առանց գահին հասնելու համար ընտրություններին պետք է մասնակցել։ Հիմա այդ մարդուն, ասեք տեսնենք, ո՞ր մեկը տա ձեր պետական բանը, հա, մեր պետական այն հայրերից է, որը կանգնած է պետականության սկզբին։ Բայց չեք կարծում տեխնացումներ շատ կլինեն, կուսակցություններ, որ առաջարկեն։ Ում Վազգեն, այ դա էլ ուզում տեստեմ, էլի, որպեսզի Վազգեն Մանուկյանը Վազգեն Մանուկյանի ղեկավարած, ասենք, ցուցակը ինչ աջակցություն կստանա հայ ժողովրդի կողմից։ Կասկածներ ունեք, որ առաջ։ Չունեմ, ուզում եմ տեսնեմ բարձրապես։ Ուզում եմ էլ տեսնեմ։ Ես լիքը բան եմ տեսել Հայաստանում, այս մեր 30 տարվա process-ներում անընդհատ, էլի, հա, տեսել եմ, անընդհատ ասել եմ, ասես սենց է լինելու, եղել է, հետո սենց է լինելու, էլի եղել է։ Հիմա ուզում ասեմ, որ հետևյալն է, որ մենք հիմա կանգնած ենք մեր պատմական կարևորագույն որոշումներ կայացնելու ժամանակատվացի սկզբին։ Այդ է շեմնա, որից մենք պետք է սկսենք մեր նոր ընթացքը հայկական հասարակության պետության։ Այսին հատվածն է, որ քաղաքական ու պետական հայրերը պետք է ազնվություն ու համարձակություն գտնեն, որ ասեմ, որ մենք պետք է վերագործարկենք մեր երկիրը ու վերագործարկենք մեր տեսլականները, չզբաղվեն մարդկանց բանի մեջ գցելով, թուրիմացիան մեջ գցելով, նորից փորձ անելով հասարակությանը տանել հակուղի, չգիտես ինչ, վերացական եւ ոչ հեռանկարային բաներով, հա, տեսություններով ու թեզերով։ Մենք պետք է գնանք այնտեղ, որտեղ որ համաշխարհային process-ներն են ընթանում։ Որտեւ երբ որ մենք մնում ենք քարանձավում, համաշխարհային process-ները գալի անցնում, մենք շատ հետ ենք մնում, հետո հենց մենք քարանձավից փորձում ենք դուրս գալ, ստանում ենք ինչ, ստանում ենք ջարջախի ճարված, որից հետո նորից մտնում ենք քարանձավ ու սկսում ենք ինչ անել, վերապրել այդ հարվածի բաները, հա, հաճույքները։ Ոչ, քաղաքական այրերի ու պետական գործիչների առաջնահերթ խնդիրն է վերցնել իրենց վրա պատասխանատվություն ու երկիրը փոխել, ռեկին դնել այլ ռեսերի վրա, տանել այլ ճանապարհով։ Եթե մենք չենք գնա այդ ճանապարհով, մենք մի 30 տարի հետո կհայտնվենք համաշխարհային մուրացկանների շրջանակում։ Այդ առնելու մեր վերջը։ Շնորհակալություն այս զրույցի համար։ Խնդրեմ։ Արգելի հեռուստադիտողներ, Factor TV-ի տաղավարում զրուցում ենք միավորված աշխատանքային կուսակցության նախագահ Գուրգեն Արսենյանի հետ։